Ամեն գործի որ հանրահավաքով է լուծվում, հանրահավաքը մեր ակնհայտ համապետական լուրջ խնդիրեր կապված էլեկտրոէներգիայի գների բարձրացման հետ կապված, այդ առումով մենք հրավիրեցինք այո միտինգ այն մարդկանց, ովքեր մտահոգ էին այդ խնդրով։ Հիմա այս պահին մենք այդպիսի մեր աշխատանքային պլանավորման մեջ չունենք այս պահին պլանավորած միտինգ, բայց պլանավորման մեջ մտնում է մեր աշխատանքային հանդիպումներ, որը մենք անում ենք ողջ ամառվա ընթացքում, նույնիսկ ես պետք է ասեմ, որ օրինաց երկիր կուսակցության քաղաքական խորհրդի անդամները տարբեր, այսպես ասած, դեմքերով եւ տարբեր վայրերում հանդիպում են ունենում կառույցների հետ եւ քննարկում այն խնդիրները, որոնք ծառացած են այսօր, սոցիալական տարբեր խնդիրներ ծառացած են մեր հանրության առջեւ։ Եվ ես կարծում եմ, որ այսօր այս ֆորմատն է մեզ մոտ եւ որևէ նոր, այսպես ասած, արտահերթ միտինգներ կամ այդպիսի բաներ այս պահին չկա եւ քննարկում էլ չկա նմանបាន ձեռնարկելու։ Իսկ երյակին կամ քարյակին միանալու քննարկումներ ունեք դուք։ Գիտեք, մենք որ պլանավորված աշխատում ենք, մենք որ որոշեցինք միտինգ անել, մենք բաց էինք եւ հրապարակային ասում էինք, ովքեր ուզում են թող մասնակցեն այս միտինգին, մեզ համար մեկ է, երյակից կլինեն, քարյակից կլինեն, թե արտախորհրդանական ուժեր կլինեն, դուք նկատեցիք, որ այնտեղ կային նաեւ արտախորհրդանական ուժեր, տարբեր մարդիկ, քաղաքացիներ, դա օրինաց երկիր կուսակցության միտինգը չէ, դա այն մարդկանց միտինգներ, ճիշտ է, մենք էինք հրավիրել, որոնք մտահոգված էին։ Իսկ այդպիսի առաջարկ կամ այդպիսի մոտեցում, որ մենք պետք է անպայման երյակի հետ գնանք մասնակցելու այդ միտինգին, մենք ճիշտ ասած չգիտեմ էլ ես իրենց միտինգի բովանդակությունն ընդհանրապես ինչու համայն իրենք հրավիրել, ես ճիշտ ասած տեղյակ չեմ, գուցե այդ մասին կհրապարակեն։ Դե 12 մենք այդ դարձը լինելու նաև համանդրական փոփոխություններին, որին դեմ եք նաև մենք։ Դե այդպիսի բան առաջարկություն չի եղել մեր կողմից, որ մենք նույնպես մասնակցենք այդ 12 կետերի մասին, արդեն իսկ դեռևս մենք գարնանենք խոսել, բազմաթիվ այդ կետերի մեջ կան հոդվածներ, որոնք տարբեր օրենսդրական նախաձեռնություններով օրինաց երկիր առաջ անդրադարձել է։ Ես կարծում եմ, որ այստեղ իրենց համար ընտրված ֆորմատ է եւ պարտադիր չի, որ բոլոր քաղաքական ուժերը այդ ֆորմատում մասնակցեն, ես այդպես եմ գտնում։ Դուք դուրս եկաք կոալիցիայից եւ ընդդիմություն հրճակեցիք ձեզ, ինչ որ ձեւ դուք պատկերացնում եք, ինչ որ կերպ, ինչ որ տարբերակներով, ճանապարհներով պայքարել իշխանությունների դեմ։ Հա, ես պետք է ասեմ, որ մեզ համար շատ կարևոր է այսօր բոլոր այն սոցիալական խնդիրները եւ ինչպես միշտ օրինաց երկիր կուսակցության բոլոր ծրագրերում, եթե դուք ուշադիր եք, մենք թիրախավորում ենք բոլոր սոցիալական խնդիրները եւ այս տեսանկյունից մենք սկսել ենք աշխատել ավելի սուր եւ ավելի ռադիկալ գնահատականներ տալու այն երևույթներին, որ կան մեր երկրում։ Սա է անդիմադիր քաղաքական ուժի առաքելությունը եւ հետեւողականություն ցուցաբերել, ոչ միայն խոսել, այլ հետևողականություն ցուցաբերել օրենսդրական նախաձեռնություններով եւ ընդհանրապես հետևողականություն ցուցաբերել դրանց իրագործմանը։ Մենք լծված ենք այդ գործին, եթե դուք ուշադիր եք, առաջիկա քարոզիայի ընթացքում առաջին օրը կլինի արտահերթ նիստ խորհրդանական, որտեղ մենք հավաքեցինք 44 ստորագրությունները, որտիսի մենք ի վերջո այն խնդիրը, որը այսօր մեր հանրությանը, յուրաքանչյուր ընտանիքին, յուրաքանչյուր վարորդին է վերաբերում, փորձենք լուծում տալ համալիր մեր բոլոր այն մտահոգ քաղաքական ուժերի հետ միասին, ովքեր ստորագրեցին եւ ընդհանուր հրավիրվեց այդ արտահերտնիստը։ Սա արդեն ձեռագիր է, սա արդեն գործողություններ են, ոչ միայն խոսք է, որովհետեւ մենք օգնենք մեր քաղաքացիներին։ Ես կարծում եմ, որ այսօր բոլոր վարորդները, այսպես ասած, շունչները բաց սպասում են, թե վաղը այդ քննարկումների արդյունքում ի վերջո ինչպիսի որոշումներ կկայացվի, ինչպիսի նախաձեռնություն կյանքի կկոչի, որպեսզի իրենք ի վերջո ձերբազատվեն այդ առանց դատարանի միջոց ցով բազմաթիվ այսպես տուգանք տուշ տուգանքներ եկած իրենց վրա, ինչ է լինելու դրա վերջը եւ ինչպես են դրատակից դուրս գալու։ Սրանք խնդիրներ են, որոնք ծառացած են եւ այսօրվա լուծման խիստ կարիք ունեն, որով մենք զբաղվում ենք այս պահին։ Իսկ ձեր ապագա պլանների մեջ կա իշխանապողության կամ վարչապետի հրաժարականի պահանջն։ Գիտեք, վարչապետի հրաժարական մենք լսել ենք, փոփոխություն լսել ենք, հիմա նորից լսում ենք, որ այս փոփոխությունները կառավարության ոչինչ չի տալիս, երեկվա միտինգները խոսում էին այդ մասին, որ այս կառավարությունը նույնպես չի լուծում այն սոցիալական խնդիրները, որոնք ծառացած են մեր առջև, ընդհակառակը փոքր եւ միջին բիզնեսն այսօր լուրջ մտահոգություն ունի, որովհետեւ ինչ է նշանակում խոշորին վերահսկելու համար մանր եւ փոքր հա ձեռնարկներին պետք է այսպես
գաղտավարության մեջ խեղտել, որպեսզի կարողանան հասկանալ խոշորը ինչպիսի շարժ է կատարում։ Հավանաբար երեկվա դեպքերը կառավարության մոտ է ցույցերը, որ մաների միջին բիզնեսը դժգոհում է։ Երեկվա դեպքերը եւ նաեւ իհարկե խոսել էր նաեւ վարչապետը, որը մատնանշել էր, որ սա ձեզ չի վերաբերում, վերաբերում է խոշորին։ Ես կարծում եմ, հենց խոշորից պետք է սկսել, ոչ թե մաներին խեղտել, խոշորին ինչ որ մի ձևով վերահասկելու համար։ Այստեղ ես բացարձակապես կողմեմ եւ գտնում եմ, որ փոքր եւ միջին ձեռներեցներին մենք հնարավորինս պետք է ձերբազատենք բոլոր տեսակի լրացիչ, ուրեմն թղթավարությունից, ծախսերից, նոր հդմաներից եւ այլն, որը հնարավորություն չի տա փոքր բիզնեսին իրեն պահի։ Ինչպես բոլոր քաղաքացիներին լսում են, որոնք զբաղվում են դրանցով, Երևանից արդեն բազում կարծիքներ կան համացանցում եւ մենք տեսնում ենք, որ այդ մարդիկ իսկապես ի վիճակի չեն նման ձևով աշխատելու։ Մենք պետք է անպայման գործողություններ կատարենք ի օգուտ փոքր եւ միջին բիզնեսին եւ խոշորին ինչ որ վերահսկելու համար այլ տարբերակ պետք է գտնել։ Ոչ թե փոքր դեպքում նշանակ վարչապետա, ինչու է սկսել մանր եւ միջին բիզնեսից խոշորին հարկային դաշտ բերելու համար։ Ճիշտ ասած, ես պետք է ասեմ, որ սկիզբը դրվեց կարծես թե խոշոր, հա, այսպես գործարարներին հավաքելով, բայց գործողությունները սկսվել են փոքրերից, ես դա ճիշտ ասած երևի թե այդ հարցերի պարզաբանումները խորհրդարանական այդ քննարկումների ժամանակ եւ կառավարության այդ հանդիպմանը մենք այդ հարցերը կբարձրացնենք, որպեսզի հստակ հասկանանք, թե ինչ է տեղի ունենում, որտեւ երեք արդեն մտահոգի չէ, որ փոքր եւ միջին ձեռնարկիչները լուրջ խնդիր են բարձրացնում եւ մենք պետք է ոչ թե ջանցենք, այլ հրատապ անդրադառնանք, թե ինչ է տեղի ունենում, որովհետև անկեղծ ասած ես էլի չեմ հասկանում, ինչ է նշանակում խոշորին վերահսկելու համար մարին նեղացնել, սեղմել, այսպիսի ծանր բեռի տակ դնել եւ այլն։ Միգուցե պարզապես ռիսկ չեն անում միանգամից խոշորին մոտենալ։ Ռիսկը, գիտեք, այսպիսին է, երբ որ ասում ես սկսենք, ամեն մեկը պետք է սկսի իրենից։ Եվ պետք է, երբ որ դու կարող ես համարձակորեն ասել, որ այ դու դիմացի իմ կանգնած խոշոր գործարար, դու պարտավոր ես սա անել, որտեղ ես սա անում եմ, այդ դեպքում դիմացի գործարարը, այն մարդը, որին դու դիմում ես, նա ոնց կարող է քեզ չենթարկվել եւ ընդհանրապես ինչպես կարող է դա չանել։ Հիմա այստեղ պետք է մի տեսակ, չգիտեմ, շատ սերտ աճած է գործարարները, հա, օլիգարխիան, քաղաքականությունը, չգիտեմ, կառավարող երկրի կառավարող մարմինը մի տեսակ շատ է խառնված։ Այստեղ տարանջատելու խնդիր եմ տեսնում, որպեսզի հեշտ լինի, հա, անել այն, ինչ դու ուզում ես անել, կլինի դա կվերաբերի խոշորին, թե մաներին, դու ճիշտ հարթության վրա դնես, ճիշտ պահանջարկ ներկայացնես եւ կարողանաս եւ ի օգուտ իրենց եւ ի օգուտ պետությանը գործողություններ կատարել, բայց առայժմ այս թափանցիկությունը եւ այս հստակությունը դեռեւս չի երևում։ Ինչպես Հովիկ Աբրամյանը հայտարարել էր, երբ որ նոր է նշանակվել, որ պետք է սկսել իրենից եւ իր մերձավորներից, այդ գործընթացը դուք նկատում եք։ Ես ճիշտ ասած երևի թե պետք է վերահսկիր պալատին այդ հարցը տայինք, որտեղ ստուգող մարմինը ինքն է, ես ստուգող մարմին չեմ եւ ճիշտ ասած տեղյակել չեմ, այդպես չեմ էլ ուսումնասիրել, թե պարոն վարչապետը ինչ բիզնեսներ ունի, ինչն են ստուգում, ինչը չեն ստուգում, իրենցից է սկսվել թե ոչ, բայց կարծում եմ, որ համապատասխան մարմինները պետք է անպայման կապ չունի երկրի պաշտոնյան ով է, կլինի վարչապետ, ազգային ժողովի նախագահ, падգամավոր, թե նախարար, թե ով ուզում է լինի, եթե կա նա նաև գործարար աշխարհի հետ կապված է եւ իր ընտանիքը, հենց առաջինը, որպեսզի իր հեղինակությունը բարձրացի եւ ինքը կարողանա նաեւ ազդել մյուսների վրա եւ ճիշտ քաղաքականություն վարել, այո, պետք է թույլ տա, որ սկսեն իրենից, ով ուզում է լինի, ինձ համար որևէ նշանակություն չունի անձը կամ պաշտոնյան, ով է այդ պաշտոնյան։